Ողջույն բոլորին, այսօր մեր ստուգարկի եզրափակիչ մասն է։ Ուշադիր եղեք, վերջին 30 նախադասություն ենք թարգմանում։ Գնացինք։ Այդ անձնավորությունը փրկեց իմ կյանքը։ Այդ անձնավորությունը, that person, փրկեց, rescued, կարող ենք save բայնել օգտագործել, բայց rescue նույնպես անցել ենք։ Իմ կյանքը, my life. That person rescued my life. Նրանք բռնագրավել են ամեն ինչ. Նրանք, they, բռնագրավել են. Had confiscated ամեն ինչ, everything. They had confiscated everything. Մենք կտեղափոխվենք նոր բնակարան։ Մենք will կտեղափոխվենք move նոր բնակարան into a new flat կամ էլ apartment. Will move into a new flat. Նրանք պետք է ամրացնեն իրենց դիրքերը։ Նրանք they պետք է must ամրացնեն strengthen իրենց դիրքերը, their positions. They must strengthen their positions. Նա նման է իր քրոջը. Նա նման է, she resembles, բացի resemble-ից ևս երկու արտահայտություն ենք անցել, որոնք նշանակում են նման լինել։ Փորձեք հիշել դրանք։ Մեկը look like-ներ, looks like, ես ենք ավելացնում, որովհետև she-ով ենք գրել։ Կամ էլ takes after, she resembles or looks like or takes after her sister, իր քրոջը։ Հետո, ես քեզ չեմ սպասի։ Ես, I, չեմ սպասի քեզ։ Won't wait for you. I won't wait for you. Ես դրել էի քո նվերը սեղանի վրա։ Ես դրել էի, I had put քո նվերը, your gift, կամ էլ present, սեղանի վրա, on a table. I had put your gift on a table. Նա վաղն այնտեղ գնացած կլինի։ Նա, she'll, գնացած կլինի, have gone այնտեղ, there, վաղը, tomorrow. She'll have gone there tomorrow. Նա չեր թաքցնում իր զգացմունքները։ Continuous-ով նախադասություն։ Նա չեր թաքցնում, he wasn't hiding իր զգացմունքները, his feelings. He wasn't hiding his feelings. Հարց. Ինչու ես դու այսքան եսասիրաբար պահում քեզ։ Ինչու ես դու continuous-ով նախադասություն։ Why are you պահում behaving այսքան եսասիրաբար, so selfishly? Why are you behaving so selfishly? Իմ եղբայրը կորցրել էր իր համբերությունը։ Իմ եղբայրը, my brother, կորցրել էր, had lost իր համբերությունը, his patience.
My brother had lost his patience. Հարց. Դու կրճատում ես քո ծախսերը։ Սիմպլով նախադասություն։ Դու կրճատում ես։ Do you reduce քո ծախսերը? Your costs. Do you reduce your costs? Ես մրցում եմ նրա հետ։ Perfect continuous-ով նախադասություն։ Ես մրցում եմ։ I have been competing նրա հետ with him. I have been competing with him. Հարց. Դու դա ճիշտ ասացիր։ Դու Did you ճիշտ ասացիր դա? Say it correctly. Did you say it correctly? Հարց. Ինչ պատահեց? What happened? What happened? Կրկնենք այսքանը. That person rescued my life. They had confiscated everything. We'll move into a new flat. They must strengthen their positions. She resembles or looks like or takes after her sister. I won't wait for you. I had put your gift on a table. She'll have gone there tomorrow. He wasn't hiding his feelings. Why are you behaving so selfishly? My brother had lost his patience. Do you reduce your costs? I have been competing with him. Did you say it correctly? What happened? Շարունակենք. Նա այնքան գեղեցիկ աղջիկ է. Նա She's այնքան գեղեցիկ. Such a beautiful աղջիկ է. Girl. She's such a beautiful girl. Իսկ եթե ուզենանք ասել նա այնքան գեղեցիկ է, ուրեմն She's so beautiful. Կամ էլ She's so nice. Հետո, հարց, դու կուզենայիր ճամփորդել ինձ հետ։ Դու կուզենայիր, would you like ճամփորդել ինձ հետ, to travel with me. Would you like to travel with me? Նրանք վատ էին վերաբերվում նրան։ Վատ կամ անարդարացի, երկուսն էլ կգրենք։ Perfect continuous-ով նախադասություն։ Նրանք, they'd, վատ էին վերաբերվում, been treating նրան, him badly, կամ էլ անարդարացի, unfairly. They'd been treating him badly or unfairly. Նա ներողություն կխնդրի իր պահվածքի համար։ Նա he'll ներողություն կխնդրի. Apologize իր պահվածքի համար. For his behavior. He'll apologize for his behavior. Ես լողացի գետում։ Yes, I լողացի swam գետում in the river. I swam in the river. Նրանք թաքցրել էին այդ առարկան։ Նրանք
They թաքցրել էին had hidden այդ առարկան. That subject. They had hidden that subject. Այդ գործարանը կարտադրի նոր ապրանքներ. Այդ գործարանը that factory կարտադրի will produce նոր ապրանքներ. New products. That factory will produce new products. Հարց. Դու կարող ես պաշտպանել մեզ? Դու կարող ես. Can you պաշտպանել մեզ? Protect us. Can you protect us? Նրանք ապրում են երկրորդ հարկում. Perfect continuous of նախադասություն. Նրանք they've ապրում են been living երկրորդ հարկում. On the second floor. They've been living on the second floor. Հարց. Դու կարող ես այսօր կինոթատրոն գնալ։ Դու կարող ես Can you գնալ կինոթատրոն այսօր? Go to the cinema today. Can you go to the cinema today? Նրանք ինձ վրա թղթեր էին նետում։ Նրանք continuous of նախադասություն։ They թղթեր էին նետում were throwing papers ինձ վրա at me. They were throwing papers at me. Նա այդ կերպ կգործի։ Նա he'll կգործի act այդ կերպ. In that way. He'll act in that way. Հետո. Հարց. Դու վստահում ես ինձ? Do you վստահում ես ինձ? Trust me. Do you trust me? Նա երբեք չի դավաճանի ինձ։ Նա, սկզբում ever-ով, ասենք հետո never-ով։ Նա, he չի դավաճանի won't, he won't ever betray me, կամ էլ, he will never betray me. Ինչպես հիշում եք, անգլենում կրկնակի ժողտում չկար։ Այսքանն էլ կրկնենք. She's such a beautiful girl. She's so beautiful or she's so nice. Would you like to travel with me? They'd been treating him badly or unfairly. He'll apologize for his behavior. I swam in the river. They had hidden that subject. That factory will produce new products. Can you protect us? They've been living on the second floor. Can you go to the cinema today? They were throwing papers at me. He'll act in that way. Do you trust me? He won't ever betray me or he will never betray me. Այս քանը շնորհավորում եմ ձեզ, այս դուկարքը նույնպես դուք անցաք, բայց խնդրում եմ մեկնաբանություններում գրեք ձեր արդյունքների մասին, որպեսզի ես հասկանամ, թե որքանով եք յուրացրել այս դասերը։ Մի հարցի շուրջ եմ երկմտում, հաջորդ հոլովակում սկսեմ արդեն գրավորական սերը բացատրել, այսինքն շարունակել մեր քերականական դասերը, թե մի փոքր դադարտանք քերականությանը, ավելացնենք մեր բառապաշարը,
Օրինակ սովորենք այնպիսի հասարակ բաներ, ինչպիսին են սենյակների անունները, ճաշասենյակ, հյուրասենյակ, լոգարան կամ գույները, մրգերը, բանջարեղենները, չգիտեմ, ձեր կարծիքը գրեք մեկնաբանություններում։